Սիրելի երևանցիներ, իհարկե գայթակղությունը մեծ է ասելու, որ մեր կրտնաջան աշխատանքի շնորհիվ է Երևան քաղաքում օդի որակը բարելավել, բայց պետք է լինել ազնիվ եւ ասել, որ իրականում Երևան քաղաքում օդի որակի վրա մարդկային գործոնի ազդեցությունը բավականին չնչին է։ Եվ իրականում մեր օդի որակի բարելավումը կրկին պայմանավորված է բնակլիմայական պայմաններով եւ մասնավորապես մեր տարածաշրջանում մթնոլորտային մեր առաստաղի մթնոլորտային շերտի բարձրությամբ եւ այդ մթնոլորտային շերտը ցավոք սրտի կամ միգուցե բարեբախտաբար մենք չենք կարողանում կառավարել եւ մեր հիմնական գործիքակազմը ուղղված է նրան, որպեսզի մենք կարողանանք տալ մարդկանց տեղեկատվություն, ինչպես նաև կանխատեսելիություն, թե ինչպիսին կլինի Երևան քաղաքում օդի որակը եւ Արտյոմ ջան, եթե խնդրեմ մի հատ նորից բացես եւ կանխատեսում հատվածում մտածես ներքևն է այդա այստեղ մենք ունենք մոտավորապես այն պատկերը, որ գալիք օրերի ընթացքում ունենալու ենք մի փոքր իհարկե օդի որակը վատ թարանում է, բայց սա կրկին պայմանավորված է մեր մթնոլորտային առաստաղի բարձրությամբ, այս դեպքում ցածրությամբ, այսինքն մթնոլորտային մեր առաստաղը իջնելու է ներքև եւ որոշակի աղտոտվածության խտացում է տեղի ունենալու։